Ռեֆորմիստների կուսակցության ներկայացուցիչին դանակահարել են Ամիրյան փողոցում։ Արմեն Ամիրջանյանի կինը պատմում է, որ ամուսինը մեքենայում է եղել, երբ մեկ այլ մեքենա կտրուկ արգելակել է։ Վարորդը սկսել է հայհոյել Ամիրջանյանին։ Ամուսինս դուրս է գալիս, որպեսի պատասխանատվություն պահանջի, ինչ ես դու ինձ անիմաս տեղը դու ինձ չես ճանաչում, ինչ ես հայհոյում, եթե ես սխալ եմ կանգնել, իհարկե սխալ կանգնած չի լինում, նորմալ ասա։ Ինքը անմիջապես նորից շարունակում է սեռական բնույթի գրեհիկ հայհոյանքներ հնչեցնել ամուսնուս հասցեին և անմիջապես դանակը մեքենայից հանում է, ուղղորդված ինքը դա մի տումնավոր կոկորդի կողմը բերելով, ամուսինս հասցնում է թևով բռնել դանակը, որպիսի իր կոկորդը չվնասի և ձեռքով հրել մեքենայի դուռը, որպիսի առաջ չգա ավելի և դրա հետևանքով վնասում է թևը։ Ամիրջանյանի կնոջ խոսքով ամուսնուն դանակով վնասած տղամարդը դեպքի վայրից փախուստի է դիմել։ Արմեն Ամիրջանյանին առաջին բուժօգնություն ցույց են տվել անցորդները և շտապօգնություն կանչել, տեղափոխել հիվանդանոց, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Ամիրջանյանի կնոջը կասկածելի են թվում ոստիկանության գործողությունները։ Դեպքի ժամեր անց իրավապահները հայտնաբերել են դանակահարած տղամարդուն, բերման ենթարկել, ապա ստորագրությամբ բաց թողել։ Եթե կարելի է պրոստը պլազմասե շշով խփել մեկի գլխին եւ գործ հարուցել եւ նման դանակահարություն աղել, իրան ստորագրությամբ բաց թողնել, ինձ համար մի քիչ շատ կասկածելի է։ Ամիրջանյանի փաստաբանին ոստիկանությունում պարզաբանել են, որ տղամարդուն բաց թողնելուց առաջ նրանից բացատրություն են վերցրել։ Փաստաբանը ասում է, բազմաթիվ դեպքեր գիտի, երբ առողջությանը դիտավորությամբ վնաս պատճառածին բերման ենթարկելուց հետո ձերբակալում են խուսափելու համար նոր հանցագործությունների կրկնությունից։ Պատճառաբանեցին, որ դե սպասում ենք, որպեսզի դատաբժշկական փորձակնությունը պատրաստ լինի, եզրակացությունը պատրաստ լինի, փորձագետի եզրակացությունից հետո վարույթ իրականացնող մարմինը նոր կկողմնորոշվի, թե որ հոդվածով, քրեական օրենսգրքի նախատեսված որ հոդվածով նրան քրեական գործ կհարուցվի։ Ռեֆորմիստների նախագահը երկու մտավախություն ունի. առաջինը, որ ազատության մեջ այդ տղամարդը կարող է ազդեցություն ունենալ իրավապահների գործողությունների վրա. երկրորդը, Երևանը դանդաղ վերածվում է հայկական Սիցիլիայի։ Ինչի է վերածվել մեր քաղաքը, երբ իշխանությունները ռեյդեր են անում, իշխանությունները գովերքում են, որ իրավիճակը պետք է հասարակական անվտանգությունը առաջնային տեղում լինի, և ստացվում է, որ այդ իրենց կատարած քայլերից հետո նույնիսկ քաղաքում հնարավոր է նման դեպքեր տեղի ունենալ։ Տեղի ունեցածը ռեֆորմիստերին շոկի մեջ է գցել։ Նրանք պահանջում են Հայաստանի ոստիկանապետից անհապաղ պատասխանատվության ենթարկել հանցագործության հեղինակին։ Տարոն Կոխլիկյանը, Միլտեր Տերյան, Հայլուր։